ոչ մի ցավալի բան չկա, ոչ մի ողբերգական չկա, ողբերգական բան չկա, եթե արվեստի մի տեսակ սկսում է մեռնել։ Բնական է, անտիկ մոնումենտալ թատրոնը մեռավ։ Եվ ինչքան ժաման, ինչքան տևեց մինչև նա կվերածնվեր, եկեք հաշվենք։ Մեր դարի անցյալ թվականության առաջին դարում այն ժամանակ, որ Արտաշատում, ասում են, այդ Բաքոսուհիները պալատում խաղացին, արդեն մեռած էր դասական թատրոնը։ Ով գիտի, որ Արիստոտելը չի տեսել դասական թատրոնը։ Ոչ ոք չգիտի։ Հանգիստ գործածում են բառեր։ Բրեխտը ասել է Արիստոտելյան թատրոն, Բրեխտը գլուխը քարովն է տվել, այդպիսի թատրոն չի եղել։ Արիստոտելը գրել է տրագեդիայի մասին առանց տեսնելու, նա չի տեսել դա, ում մտքով է դա անցնում, բայց ասենք, խնդրեմ, թատերական ինստիտուտ, կարող են ասել, ահա, սրանք կանոններ են Արիստոտելի պոետիկայի, կանոններն են, այս կանոնով էլ խաղացել են հույն ողբերգակները, բարեցես։ Արիստոտելը չի իմացել, թե դիֆիրամբային խորն է կարևոր, թե որը, որովհետև դա արդեն չկար, դա ծրվել էր արևելքով հելենիզմի դարաշրջանը։ Իսկ գալիս ենք առաջին, տեսեք, հազար տարի պիտի անցներ, հազար տարի ավելին, որ Գերմանիայում գրվեր առաջին պիեսը, առաջին դրաման, եւ մի 500 տարի պիտի անցներ, որ անտիկ օրինակով Իտալիայում գրվեր առաջին ողբերգությունը, Տրիսինոյի Սոֆոնիսպան։ Տեսեք, այդ հսկա մշակույթը թատերական 1500 տարի կանգ առավ և ստեղծվեց վերածնության դարաշրջանում բլրվին այլ բան։ Ողբերգությունը պատմություն է, պրոցես է, ես պատմաբան եմ, ես մոռանամ այս բոլորը և նստեմ այսօր մտածեմ, եկեք ինչ մտածենք, ինչ միջոցառում, ինչպես կազմակերպենք, ինչպես փոխենք, ինչպես տանենք, որ այսօր մեր թատրոն շատ ցիծաղելի է, բարեկամաս, շատ ցիծաղելի բան է, պրոցես է, պրոցես բնական։ Եվ կամ ուրիշ հանգամանք ձեզ բացատրեմ, դա մի արվեստ է, որը հասարակական զգացմունքների կենտրոնն է, հասարակական հաղորդակցման կենտրոնն է դա, բայց թույլ տվեք մտածել այսպես, տեսնել, այսօր հաղորդակցման ինչքան ուղիներ կան, այսինքն նայելուս այդ դերը չունի, հեռուստաէկրանը կա, համացանցը կա, իսկ ծաղկման ժամանակ թատրոնի 19-րդ դարում ոչ հեռախոս կար, ոչ էկրան կար, մարդիկ տանից դուրս էին գալիս երեկոյան հաղորդակցվելու, և կենտրոնը որտեղ էր, թատրոնը, գյուղում ակումբը, գավառական քաղաքում ակումբը կամ թատրոնը, դա հաղորդակցման տեղն էր, որտեղ միմյանց են հանդիպում և հանդիպում են նաև այն երկրորդված իրականությանը, որ կոչվում է թատրոն, որը կարող է լավ լինել, վատ լինել, թույլ լինել, ինչքան էլ թույլ լինի, իր դերը կատարում է, ինչքան էլ թույլ լինի, որովհետև կենտրոնում է նա, սա կենտրոնում չի, մարդը տուն է գալիս հաղորդակցվելու իրականությանը, այսպիսին է կենցաղը, այդ կենցաղը շարունակվեց նաև 20-րդ տարի առաջին կեսին, կինոն ոչինչ չփոխեց, կինոն չսպանեց թատրոնը, նա մնաց իր տեղում, կինոյի համար էլ էին դուրս գալիս, բայց երբ եկավ այն միջոցը, որ արդեն կարող ես տանը նստած մնալ և մենակ երկու-երեք հոգու հետ, հասարակական շփումը, հասարակական հաղորդակցումը վերացավ։